Բարսոջանը բարակականի մեծ ծավալը հողային հողային աշխատանքի կարը նախատեսենք երկու շրջապատմանը անել եւ կարնամը երրորդ շրջանը տեղակայել։ Այս տարի երկուսը ավարտ։ Հա, արդեն ֆինանսական միջոցներ հարկավորենք։ Նախնական նախագիծը որ սկսել է մոտիկը կարգացածել էր, հետագա նախագիծը ավելի բարձր կարգի նախ ճանապարհ ենք նախատեսում։ Ճանապարհի ասֆալտի եզրից մինչև շեպը ունենալու ենք մոտ 5 մետր ազատ տարածք, մետր կես ունենալու ենք կողնակ, այնուհետև սեղանաձև ջրահեռացման համակարգ, հետո քարաթափումներից խուսափելու համար 1 մետր լրացուցիչ կողնակ ունենալու, որը մի քանի ճանապարհներում փորձ ցույց տվեց, որ շատ կարևոր է ճանապարհների անվտանգության հետ կապված։ Ընդհանուր երկարությունը 11 կմ, ամբողջական աշխատանքը ավարտելու համար անհրաժեշտ է շուրջ 4 միլիարդ դրամ, որի մեծ մասը արդեն պետական բյուջեից հատկացված է հողային աշխատանքների 80%-ը արված, այս պահին փորձում ենք հողային աշխատանքն ու ասֆալտապատման աշխատանքները սուտակ իրականացնել։ Հողային աշխատանքները լրացուցիչ կորերի վրա ուզում են կարելավում իրականացնել լրացուցիչ հողային աշխատանքները տանել։ Իսկ Տաթևարվանի աշխատանքը Տաթևարվանի հատվածում 30 կմ հեռախնդիրներ ունենք, աշխատանքները չեն կնթունել, շինարարները ամբողջությամբ վերացնել կնթունել չէ։ Ուշադիր կլինի։ Տեսեք, այդ անցած անգամը պատմությունը չկա։ 40 կմ-ից ընդհանրում 10 կմ-ի անցումով 30 կմ-ը ավարտ չաշխատի։ Պրինցիպը քնտիները իրեն ծավալի չեն, բան վարչապետ են որին առաջի տարին դառնան ծայրացին, բայց թող վերացնեն։ Չէ, բարբերաբար այս տարի արդեն երկու անգամ վերասել են շինարարները։ Դե մեր շինարարներն են խնդրենք լավ անեն, որ հետո բարձրացնեն։ Մենք երկու անգամ որ այս մասը։ Էլ բան չէ, մենք էլ չենք ուզում որ ասեք պրոբլեմը լինի, բայց պետք է որա կտեր լինի մաքսիմում։ Այս ճանապարհի լուծումները նույն Տաթև լուծումի համար կարծում ենք ավելի լավ են բարձրացած, այսինքն քանի գնաց այնքան ժամանակային առումով չեն շտապում ավելի լավ լուծումներ ընդգրկված, որ պատրաստ լինի կարծում ենք ավելի գեղեցիկ, ավելի վարորդների համար մատչելի հեշտ ճանապարհ կլինի։ Դե ամեն գյուղն էլ շահեց, իրար ճամփ են սարքվեց, կդառնան ներգյուղային ճանապարհ, մնացածը ինչ որ այսօր կտենանք Տաթև լուծումում մի փոքր կարգ ավելի բարձր ճանապարհ։ Սա ավելի բարձր լինելու 16 ոլորանը 6-ով դառնում, եթե ճիշտ եմ հիշում, այսինքն եթե հիմա գյուղով կգնանք 16-ը հասնենք, դուք այստեղով հասնելուց 6 ոլորանով հասնենք։ Ու տեսնում եմ ճանը շատ բարձր, հա, բան վարչապետ դեռնատարներ է շինարարության։ Հա, բայց ես չէի, բայց մեր 5 կիլոմետր 15-ը 5 կիլոմետրը բան վարչապետը։ Իսկ սկզբական նախագիծը կար մի հատ կարգ տարբերակ է ուղներ շրջանցում, բայց այն հետևի ոլորանները, որոնք նույնպես ծրանը ոչնքին են, նրանք չեն շրջանցում։ Որոշում կայացվեց այս այդ 5 կիլոմետրը այս արի լանջով բարձանում ենք, այն վերևը միանում ենք, հետո որոշում կայացեց այս արի այս դաշտը ներքևով գնում միանում ենք ոլորանները, որ աչի վրա եթե հիմա նայեք, այնտեղ արդեն հողային աշխատանքը շատ արված է։ Եղավ, շատ լավ, հաջողություն եմ ուղղել։ Շնորհակալություն, ձեզ բարեկամ բա։ Գրունտային ունենք ավարտել, ուղղակի այս յուղի հատվածում Տանձավերի հատվածում ասֆալտապատել է։ Աշխատանք ամբողջությամբ ասֆալտապատման նախագիծ են կարը, բայց հետո որոշում կայացվեց, որ մանկաղաձև ծածկով իրան շահակոսման հանձնենք, հետագայում որոշում կորոշենք ասֆալտապատման ունենք, ճանապարհի նշաններով կառավարված է և ամբողջ երկայնքով ավազակով չի այսպիսի, բայց փոշի առնում, հա՞։ Մեզ քանակությամբ չէ, մեկ երկու մեքենայի դեպքում ինքը մաքուր ավազակով չի ճաշտեղադրված ամբողջ ճանապարհը, խճապատված է բան վարչապետ, ինքն էլ մի տարվա մեջ ոչ մի բան չեն կարել, այսինքն մի տարվա մեջ ինչ ունենք, մի տարի կա այս ճանապարհը, մի տարի է շարժվում, բայց այս ներքևի ճանապարհի վիճակն անօտար է քիչ։ Չընդունեք այդ ճամփեն, բերեք դա, ասիք է դա, չէ՞։ Բանը ներեք, մարդեցնելու, որ խուրերը աջի դուրս է գալիս, բանը շեպ են, բանը հասնել են, ավելով ճանաչանը ուրցապ խուրերը մտնում, շեպքի չեն ավում են, ձեր կայլուց առաջ, դրավով այս պիսինա նաև այն մյուս ճանապարհը Բարսավան գնացք, հետ այսպես արել ենք, հասել ենք Բարսավան գյուղ, գյուղի մեջ արդեն ասֆալտապատել են։ Շողով քանի կիլոմետրա, 12.5 կիլոմետրա, ուղղությամբ էլի սրոյից ոչ մի բան չկա, սրոյից կարծվող ճանապարհ է սա։ Ամեն դեպս այդ
անցանելիությունն նա բավարարված ախնդրի։ Հիմա ամբողջով էս ճանապարհին բան չունենք, չէ՞, սողանք չունենք։ Չէ։ 60 կիլոմետր ժամը միջև վեր կարող հանգիստ մարդ։ Չէ, ուրիշ պրակտիկան նայեն գյուղի համար նորմալ ճանապարհ այստեղ խնդիր։ Ընդ որում ասում եմ, մենք պետք է աշխատենք այս գրունտային տեխնոլոգիան լավ հասկանալու համար, որտեղ տարբեր տեղերում կարող ենք սենց ուղակի ճանապարհ բան անել, ճանապարհի ինտենսիվությունից կախված։ Ինտենսիվությունը կմեծանա, արդեն ասֆալտ կան, սպասարկում է ասֆալտի բարդա լինում, սառույցը ասած։ Ես գոստերի մեջ եմ, անկաղաձև ծածկով կոշտում, սրա անկաղաձև ծածկով կոշտում եմ, ճանաչում եմ, որ սա մանկավարժություն է։ Շատ լավ, դե գնա, տեսնենք։